Հարգելի գործընկերներ, ուզում եմ ընդգծել, որ այսօրվա կառավարության նիստին ներկա են հանրապետության մարզպետները եւ մենք առաջիկայում այդ պրակտիկան կշարունակենք։ Ընդհանրապես միջավայր այսօր տենց միջավայրին ծանոթացա մեր գործընկերները, հետագայում կարծում եմ ավելի ակտիվ եւ արդյունավետ կդարձնենք նրանց մասնակցությունը։ Ուրախ եմ ձեզ տեսնել, պարոնակ մարզպետներ, հարգելի գործընկերներ, մեր նիստի օրակարգը սպառված է, նիստը ավարտված։ Շնորհակալություն։